Երկրաշարժից 30 տարի անց, բացահայտելով Գյումրին, այսօր գտնվում ենք Արտակ Թադևոսյանի տանը, որտեղ կծանոթանանք նրա արվեստի հետ, իր ստեղծագործությունների հետ, կտեսնենք իր արվեստանոցը եւ հենց իրենից կլսենք այն ամենի մասին, ինչ որ ներշնչում են եւ ստեղծում են իր արվեստը։ Նախ եւ առաջ ասեմ, որ երկրաշարժի ժամանակ ես 6 տարեկան էի։ Ու այդ ժամանակ, չգիտեմ, երևի մի 5 տարվա եղած կամ 2 տարվա եղած բանը չկնանամ հիշեմ այդ ձևի այսպես արդացորված ընդգծված ինչ ձևի որ կհիշեմ այդ տարվա այդ 6 տարեկան ժամանակս երկրաշարժի հետքերը այդ ժամանակ տոմիկները սադի մեջներ կորկուսադու այգու մեջներ տոմիկներն էին նկարչական ու այդ ժամանակվանից այսպես արվեստի հետ սերը սկսավ ու այդ ամենից հետո սկսավ ինստիտուտ Այն ժամանակ ակադեմիա չկար մեր մոդը, այսինքն բաժինը չկար նկարչական ակադեմիայի ու ինստիտուտի մանկավարժության ֆակուլտետի այդ նկարչության բաժին ընդունվա, սորվա ավարտելուց հետո անկեղծած աշխատանք չեղնելու պատճառով մեգրել եմ արդագնա աշխատանքի մոտ 8 տարի, 9 տարի Ռուսաստանի Դաշնությունում Իմ մասնագիտությամբ, այսինքն քանդակագործ այդ ձևաչափի մեջ ու մենք գնաց ռեմոնտներ ենք ինչ-որ տների մեջ քանդակներ, բայց հետո էդել իմս չէր, հետո զգացի որ չես կրնա, այսինքն հետ եմ եկել, սկսեցի իմ արվեստը տեղափոխել դեպի այն դաշտը, որտեղ որ կարելի էր ավելի կիրառելի, կիրառական արվեստի ոլորտը ու այդ ժամանակ միտք ծագեց բիժուներ սարքելու ու սկսեցի բիժուներ պատրաստել, սկզբից ձերքս ընկած ինչ-որ մեդաղալարեր կային, հետո պարգուժիներ հանդբան, տեսել մեր 102 ռազմապազան հայա Գյումրիի մեջ է, ռուսական, ու դեղ պոլիգոններ կան, ու դեղ որ շատ զենքեր կան, միևնույն ժամանակ եղավ, որ դաժե մանուկներ մահացան այդ հենց պոլիգոնների ժամանակ, իրանց անհետեցության ու անփույթության երեսից հիմք ընկավ են, որ այն ինչն որ կարող է մարդու մարմինը ոչնչացնել, միևնույն ժամանակ կարող է զարդարել այն։ Այսինքն ոչ բռնությանը, կոչ խաղաղության։ Հենց այդ ֆորմատի շրջանակների մեջ, այդ կոնցեպցիան ինձ համար դարավ սկզբունքային, ու ինձ համար դարավ առանցքային։ Շատ էս մենք մեծացել ենք նույն Ավիրակ քաղաքի մեջ, ու այն ժամանակ, ասենք, մեզ համար այս ամեն ինչը, արվեստին վերաբերող ամեն ինչ հասանելի չէր, որովհետև նախ եւ առաջ չկար, նախ եւ երկրորդն էլ ժողովրդի ասած դուր մեջ փող չկար։ Այ հիմի ներկա պահին 30 տարիներից հետո կան այսօրվա դրությամբ որոշակի նախադրյալներ, որ քաղաքում այդ ամեն ինչը զարգանա։ Ճիշտ է, մինչև այս 30 տարիների ընթացքում որոշակի փոփոխություն կա դեպի լավը, բայց ըստ ինձի արվեստագետի կամ արվեստ ստեղծագործողի համար կարևոր չէ վայրը տեղը, որովհետև ես օրինակ ունիմ մեր վարպետներից, երբ որ այդ մութ ու խոնավ տարիներին իրանք Մոլբերտոսեին դրած կերտային արպաճայի ափին կնկարեն, այսինքն ինքը էական չէ դու պիտի չենես հասկացողի համար պիտի չենես կամ այդ Եվրոպային, եթե միջավայրը տեղի կամ ինչ-որ բանից ելնելով, կեցությունն է որոշել գիտակցությունը մեր քաղաքում, երբ որ երկրաշարժը կամ երկրում այդ վիճակները որ անտեսված եղի արվեստը, այդ դերևս չի նշանակի, որ խոսքի արվեստը չեն հասկացել, չէ, ես հակառակը կսեմ, որ մեր երկրում առավել ևս Գյումրիում արվեստի նկատմամբ եւ հասկանալը ինքը շատ բարձր մակարդակի։ Ուղղակի այս դեպքում խնդիրը հետեւյալն է եղել, այսինքն մարդը եթե կերնի առավոտից ինքը կմտածի օր հաց վաստակելու համար այդ խնդիրը դուստի փագ է տվեցավ տան։ Հա փագ է, ես չէ, այդտեղից փագ է, հա, այդպես փագ է։ Հիմա իրանց եմ կամած ճված եք Իրանք քիչ ավելի բարձր։ Խոսքի իրանց համար մեկ չեմ բան է, էլե հյուրեր կդիմավորենք, սա հյուրերը ուր անեն է չէ գան։ Այդ վիճակն է իրանց մոտ, իրանք ուզեն իշխորտե տեսնին, մասնագիծ եղնին, դրա համար պես հա, շարունակենք։ Ուրեմն արի ցույց տա պարգուժները, ուրեմն նայ, կարելի պարգուժները սա
սկսած որսորդականից, վերջացած մեծ հաջող կալիբրի բաներ կան, դեմքեր կան, ասենք մանր բաներն են, այստեղ բաներն են, պիստոլետիններ ունենք։ Ինձ ես բոլորը կտրամադրել ոստիկանությունը օֆիցիալ, նաև կտրամադրել այդ բազայից կբերենք, բազայից կերտամ կբերեմ, չէ պոլիգոններից կկրակեն իրանք ուջեպկեկից ընդերից կվերցնեմ, տալու կարիք։ Հա, կերտած հավաքես կը։ Հա, հավաքեմ վրա։ Համել բան է, չէ, ավելի լավ է, չի մնա անդեր, հա։ Այդ ծևի։ Հետո մե ավելի քիչ մեծ կալիբրի Պարգուջը սիկեր չի ծաղում է ինչից է, բայց աստնձի մտածելով սենով շտնեն կկրակեն, դες բանը մեր է, ինքը երկար է, ես հալ կնդրելով իրանք սարճում եմ, մարտածնեմ գե, էլի, որովհետև ինքը մինչև այդ շատ վատ բանի է ծառա է, այդպես ես այդ աշխատանքներն են, արդեն պատրաստի, հա, հյուրերն որ կուկան, կբերենք ստեղ, կուկանք տեսնեին, կհավնեին։ Ես Ֆրանսիայում ցուցադրվա այն կարգի մաղագարտագի ու ճանաչված արվեստագետների հետ, որոնց աշխատանքների մեկ կտորը կսկսվեր մոտ 7000 եվրոից։ Բայց դիգնձի համար, խոսքի ինձի համար պատիվ է, որ ես Գյումրին կներկայացնեմ, բայց ինքնձի համար ինչ որ սկի բնական է ուղղակի տեսար կա այդպես բան, բայց ինձի համար ավելի կարևոր է որ իմ աշխատանքներս կրեն մարդիկ սիրով ու կրնանան կրեն, իվիճակի եղնին, որպեսզի ձեռք բերեն։ Ոչ միայն տուրիստները, այլ արդեն հենց իմ անպայման, որովհետև յուրաքանչյուր մարդ ով որ կկրե, այս աշխատանքը ինքը ավտոմատ կստանա այդ խաղաղության կրողը, այսինքն փոխանցողը։ Պատկերացրեք այդ տանը մեջ մութ է, լույս չկա ու մոմ կվառես։